Եկեղեցին հոգևորականն ու շենքը չէ, առաքելությունը, ժողովուրդն է ու հավատացյալների միությունը, որի մեջ ամեն մեկս մեր դերն ունենք։ Այսպես է մեկնաբանում կենտրոնական Եվրոպայի հայրապետական պատվիրակ, բաժակ արքեպիսկոպոսը, նոր հանձնախմբի գործունեությունը։ Սրբազանը հանուն Արցախի մեկնարկած նոր ծրագրի աշխատանքները համակարգելու հանձնախմբի ատենապետ է նշանակվել։ Պատերազմեն յետք, Արցախի պատերազմեն յետք, բնականաբար մենք կսկսենք թե ինչպիսի ձանր գացության մեջ հայտնված է Արցախայությունը։ Հետևաբար, այս իմաստով ամենայն հայոց վեհապար հայրապետը նշանակեց հանձնախումբ, մասնավոր հանձնախումբ, թեմի Էդգարդ Թեմերու առաջնորդներու Սփյուռքի և Հայաստանեն, և նաև Գարգմը հայ եկեղեցվով աշխարհական ղեկավարներու մասնակցությամբ Արցախում ստեղծվեցավ, որպեսի մայր աթոր Սուրբ Էջմիածնա սոցիալական ընկերային այս կետրոնի միջոցով կարելի հլա արցախայության կարիքներուն հասնել։ Ուրեմն այս առաքելությունը մենք կգոչենք աջակցություն Արցախի։ Քայլերը շատ կոնկրետ են, առաքելությունն ու մոտեցումը նույնպես պարզ ու հստակ։ Մայրաթորի սոցիալական կենտրոնի համագործակցությամբ հանձնախումբը հոգալու է պատերազմից տուժածների սոցիալական հոգսերը։ Հավասիկ ծմերը սկսած է, ուրեմն առաջիկա ծմերվա ամիսներուն, 4-5 ամիսներուն, գիտենք թե արցախայությունը, թե Հայաստանի մեջ և թե նաև Արցախի մեջ, որ այսօր կվերադառնան, մեր բոլորի օգնության, աջակցության կարիքը ունենք։ Ուրեմն, մեր առաջին ծրագիրն է, առաքելությունն է համագործակցության հայ եկեղեցվով բոլոր առաջնորդական թեմերու, այսինքն Հայաստան և ամբողջ Սփյուռքի տարածքին կարողանալ ամիջական աջակցություն բերել։ Այսինքն ծմրան ամիսներուն իրենց օժանդակություն ապահովեն բնակավայրի, սնունդի, գենցաղային տարբեր կարիքներու։ Նոր ծրագիրն իրականացնում են հայաստանյաց առաքելական եկեղեցու բոլոր թեմերն անխտիր։ Հայաստանից Մոսկվա, մերձավոր արևելք, Ավստրալիա, հյուսիսային և հարավային Ամերիկաներ։ Այնպես պիտի անենք, որ ոչ միայն աջակցենք, այլև սատարենք, որ օգնության կարիքը պակասի, իրենց տունն ունենան, վաստակը ստեղծեն, երեխաների կրթության հոգսը հոգան, նշում է Սրբազանը։ Ամեն թեմ ու համայնք իր հանձնախումբը կունենա, որը հաշվետու կլինի կենտրոնականին։ Եթե ասենք Անտվերպենի եկեղեցական համայնքը գումարներ հավաքի, այդ գումարը ուրեմն Գետրոն, Բելգիկայի Գետրոնը պիտի ուղարկի, և այդ Գետրոնը մայր աթոռ Սուրբ Էջմիածին պիտի փոխանցի, ուրեմն ֆինանսական Գետրոնը մայր աթոռի, և նաև պիտի տեղեկացնի մայր աթոռի սոցիալական Գետրոնը, ասելու համար, որ մենք այսքան գումար փոխանցած ենք այսքան ընտանիքի համար։ Եվ սոցիալական Գետրոնը ամիջապես Բելգիկայի եկեղեցական այդ համայնքի Գետրոնը պիտի փոխանցի ընտանիքներու անունները, որպեսի Բելգիկայի մեջ այն անձերը, այն ընտանիքները, որոնք գումար արդեն ուղարկած են ընտանիքներու օգնելու, գիտնան թե որ ընտանիքներն է, և նաև հաշվետվություն պիտի ելա, որ ինչ կան գումար հավաքված է, ուրտեղ են հավաքված է, որ մեկ քաղուտ են հավաքված է, և այդ գումարները ինչպես նաև ծախսված են։ Այս ամենն իհարկե նորություն չէ, ասում է Սրբազանը, հայ առաքելական եկեղեցին միշտ է սոցիալական գործառույթ ունեցել և կազմակերպել, հետևաբար գործող մեխանիզմների է տիրապետում։ Ամենակարևոր հանգամանքն է ոչ միայն օգնությունը հասցնել ճիշտ հաստիատիրոջը, ով տվել է նաև հաշվետվություն պահանջելու իրավունք կունենա։ Երբ այդ բարերարին դուք կուղարկեք մանրամասն տեղեկատվություն և այդ տեղեկատվության մեջ նաև ֆինանսական տեղեկատվություն, այդ անձը գրգին պատրաստ կլա օգնություն ունելու։ Եվ որ մարդը գտեսնե, որ իր գրգած գումարը ինչ ձևով ծախսվեցավ, ինքը վստահություն ունի և լավ գսկա, և հաջորդ անգամ, երբ որ գմոդենակ, նորեն գուտա, և նույնիսկ ավելին գուտա։ Հայտնի եղավ, որ արտասահմանի Սփյուռքի հայությունը որքան գավված է, որքան
մոտ կսկա եւ գուզե զորագիցը լա եւ միլիոններով գումարներ ավակվեցան համահայկական հիմնադրամի միջոցով այդ ցույց կուտա որ սփյուռքի հայությունը գուզե օգտագարելլալ գուզե զորագիցը լա բայց թափանցիկությունը ամենակարևորն է Խաժակ արքեպիսկոպոսը նշում է, Վեհապար Հայրապետի հանձնարարականից հետո աշխատանքներն արդեն սկսվել են։ Կայացել են հանդիպումներ խոշոր թեմերի առաջնորդների հետ։ Միասնության կոչին արձագանքել են թե եկեղեցական, թե ազգային բարեսիրական մեծ կազմակերպությունները։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։